Նախորդ տարվանից ամանորյա ոչ աշխատանքային օրերը կրճատվել են, այսպես կառավարության որոշմամբ ոչ աշխատանքային օրեր են համարվում ամանորն ու ծննդյան տոները՝ դեկտեմբերի 31-ից հունվարի 2-ը ներառյալ և հունվարի 6-ը Սուրբ ծննդյան և հայտնության օրը։ Չնայած նախորդ օրերին թունավորումների դեպքեր գրեթե չեն գրանցվել, սակայն այս տարի բավականին շատ են եղել սուրբշնչառական հիվանդություններով պայմանավորված կանչերը։ Երևանի շտապօգնության ծառայության տնօրեն Թագուհի Ստեփանյանի խոսքով. Եթե մինչ այդ մենք սպասարկել ենք 700-750 կանչ, նոր տարվա օրերին սպասարկել ենք 950 կանչ։ Շատ են եղել դեպքերը սուրբշնչառական հիվանդություններով, բայց ինչպես միշտ առաջի տեղում գտնվում է մեր սիրտանոթային հիվանդությունների տիպը, այնուհետև սուրբշնչառական հիվանդությունների տիպը և վնասվածքները ուղղակի մեր շտապօգնության կանչեր։ Արտակարգ իրավիճակների նախարարության ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնի պետ Արսեն Մկրչյանի ներկայացմամբ 2023 թվականի 2 օրերի ընթացքում գրանցվել է 64 արտակարգ դեպք, որը նախորդ տարվան նույն ժամանակահատվածի համեմատ նվազել է ընդամենը 1-ով։ Այս տարի հարաբերությունում գրանցվել է 56 հրդեհ, նախորդ տարի 40 հրդեհ է գրանցվել։ Կարծում եմ հրդեհների աճը կապված է եղանակային պայմանների հետ, որտեղ հրդեհների մեծամասնությունը եղել են խոտածած տարածներում և եղանակի հետ կապված որ ջուն չունենք, տեղումներ չունենք, դրա հետ կապված երևի թե աճել է։ Ըստ Մկրչյանի, ճանապարհային տրանսպորտային պատահարների թիվն այս օրերի ընթացքում անցյալ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ նվազել է 10-ով։ Արտակարգ իրավիճակների փրկարար ծառայության ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնում այս տարի գրանցվել է 4 պատահար։ Դեկտեմբերի 31-ից հունվարի 3-ը մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 344 խախտում պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 37 մեքենա։ Մասնավորապես հայտնաբերվել է ոչ սթափ վիճակում մեքենա վարող 58, առանց վարորդական իրավունքի վկայականի 35, հաշվառման համարանիշների հետ կապված 7 անձ։ Հայտնաբերվել է առանց ԱՊԱ պայմանագրի շահագործվող 14, տեխնիկական զննություն չանցած 33 մեքենա։ Հատուկ պահպանվող տարածք է տեղափոխվել 37 մեքենա։ Բացի այդ, Երևանի պարեկները տարբեր կասկածանքներով ձերբակալել ու բաժիններ են տարել 21 անձի։ Նույն ժամանակահատվածում Շիրակի և Լոռու մարզերի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 320 խախտում պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 38 տրանսպորտային միջոց։ Մասնավորապես հայտնաբերվել է ոչ սթափ վիճակում մեքենա վարող 25, առանց վարորդական իրավունքի վկայականի 28, հաշվառման համարանիշի հետ կապված 2 անձ։ Հայտնաբերվել է առանց ԱՊԱ պայմանագրի շահագործվող 12, տեխնիկական զնություն չանցած 75 մեքենա։ Բացի այդ, Շիրակի և Լոռու մարզերի պարեկները տարբեր կասկածանքներով ձերբակալել ու բաժիններ են տարել 5 անձի։ Մնացած արձանագրությունները կազմվել են այլ իրավախախտումների համար։ Նարնեղ Ղուկասյան, Free News, Ազատ Լուրեր։